Սոչիում կայացել է նաև Պուտին Ալիև առանձնազրույցը։ Դրա բաց մասում կողմերը միայն ողջունել են իրար։ Ադրբեջանի նախագահը շնորհակալություն է հայտնել Պուտինին հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու ջանքերի համար։ Այս հանդիպման նպատակն է վերահաստատել 2020-21-ի մեր բոլոր պայմանավորվածությունները։ Դուք բազմից եք նշել, որ Ռուսաստանը կարևոր ներդրում ունի կոնֆլիկտի կայունության հաստատման գործում։ Այսօր կխոսենք խնդիրների մասին, որոնք հիմա են արդիական։ Ղարաբաղյան կոնֆլիկտը արդեն պատմություն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Ղարաբաղյան հիմնախնդրում կայունություն հաստատելու համար։ Երկու տարի առաջ ստորագրված հայտարարությունը վերջ դրեց երկար տարիներ ձգվող կոնֆլիկտին։ Հիմա ժամանակն է խոսել և գործել Ադրբեջան-Հայաստան հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։